Հայաստանում գործող դատական 51 նստավայրից 9-ը փակվելու են ցթիմնավորման պատճառ)^\ խային անմխիթար պայմաններն են։ Վերջին օրերին շահարկման առարկա դարձած Մեգրիի դատական նստավայրի փակման հարցը քննարկվում էր անգամ աշխարհակարգական համատեքստում։ Բարձագույն դատական խորհրդում են կանխակալի զահանգումներ ճանել ու ապատեղեկատվություն չտարածել, ինչպես Մեգրի, այնպես էլ Աշոցքի նստավայրում տևական ժամանակ մշտապես գործող դատավոր չի եղել։ Իսկ դատական ծառայողներն էլ պետ բյուջեից աշխատավար ստանալով հանդերց մատ գամ ամբողջական παραբուրթի որոշում է կայացվել փակել ոչ միայն Մեգրիի այլ շուրջ 9 նստավայրերը որոնց մեջ մտնում են Աշոցկի, Տաշիրի, Թալինի, Արտիկի, Մարտունու Վեդու, Եղեկնազորի Սիսյանի եւ Մեգրիի նստավայրերը ունեցել են դատարաններ որտեղ դիցերը շատ քիչ թվում են կայացել կախվасնանից որ կամ դատավորը 1-ն է յԵղել կամ առավելագույն դատավորների տիպը յԵղել է 2-ը պետությունը այս կամային կառույցում ներդրումներ կատարելիս ավելացնի ոստիկաների թվականակը, շարունակ բարձրացնի քնիչների աշխատավարձը, տվյալահազների աշխատավարձը շատ լավ է անում, որևէ առարկություն ունենք, բայց կա շատ կարևոր մի ոլորտ, որը շարունակական հաստիկների ավելացման անհրաժեշտություն ունի, դա դատավորների հաստիկների ավելացումն է։ ԲԴԽ-ի ռամուլի խոսնակի տեղեկացնում պայս դատարանները բավարար չափով ցանրաբեռնված չեն գործել եւ փաստացի տեղի ունեցել պետական ռեսուրսների ավելորտ սախս։ Իմիջ դեռ այս որոշման արդյունքում պետությունը տարեկան շուրջ 200 միլիոն դրամ կխնայի։ Շաբոյանը վստահեցրեց, այս դատարաններում պետական ծառայություն իրականացնող անձինք աշխատանքի կտեղավորվեն յուր մասերում գործող դատարաններում։ Փաստաբան Արմինե Ֆանյանի համոզմամբ այս որոշման արդյունքում կսահմանափակվի անձանց դատական մatcheլ ականքը պետք է լինի այն, որ այնտեղ, որտեղ դեր ցանրաբեռնված են դատարանները, այդտեղ պետք է ավելացվեն հաստիկներ։ Նոր շենքային պայմաններ պետք է ստեղծվեն, որտեղ Երևան քաղաքում կան նստավայրեր, որտեղ դատավորները դահլիճներում նստերը նշանակում են հերթով, առաջանում են բազմաթիվ խնդիրներ, ոնց ուք ոչ միջև գործերը ողջանումի ժամկետում քննելու իրավունքի խախտում։ ԲԴՀ-ից վստահեցնում են, չի լինի գեթ 1 քաղաքացի, որն այս փոփոխության արդյունքում դատական պաշտպանության իրավունքից որևէ կերպ կտուժի։ Ու նաև հիշեցնում՝ թվային համակարգի ներդրումից հետո քաղաքացիները համակարգչի միջոցով կկարողանան անգամ տնից հեշտությամբ մասնացնել դատական նիստերին, իսկ փակված դատարանները կշարունակեն գործել նույն մարզերի այլ նստավայրերում։ Տաթևիկ Աբราհամյան, ժամը լրացական։